Ողջույն, նոյեմբերի 27-ն է, 3-5 րոպե է, ես կանգնած եմ Նարդոս փողոցի վրա, այն ուղղությունը, որտեղից սկսեցին եք արել, այդ դեպի Սայատնովա, դեպի Չարենց փողոցը, Չարենցը Սայատնովայից հետո կոչվում է Նարդոս, Նարդոսը մեծ մասամբ սենց մեքենայի հետ կապված խանութներ են, մանրմուներ, այ հիմա մենք, այս ինչ շենքա, չգիտեմ, լավ շենքա հին, հիմա մենք կգնանք այն ուղությամբ, ընդեղ տենում եք նոր շենքեր են, ոտքով են, այս կողմեր սենց սեպական տներ են, փոքր, հին, այս ձևի, այն բարձրահարկն է, որ երևում է, այդ Սայատնովայի վերջում էր այդ շենքը, եղել ենք այդ մասերը, այմ այս ուղությամբ գնանք, ստեղից էլ սենց տեսարան բացվեց, անսպասելի, իսկ դիմացիմ այդը, որ ասեցի սիրուն շենքա, լավ մարդիկ ասեցին, որ համար 10 միջնակար դպրոցնա Խրիմյանի անվան, հիմա մենք այսենց գնանք, ինչ հաճելի դպրոցա, չէ, կրթոջախ խոսքն էց սազումա, տեսակ սխալ ասեցի, հելը որ Չարենց ա կոչվում, Նարդոս չի դեր, գնացինք, մենք են կողմից եկանք, են հասցնել ես շենքի վրա էր խփած, նորակառույցը, մնացածը չէ, հինը, ես Խրիմյանի անվան, ստեղ հայ մամուլը, Սեմուշկա են չրթում, մամուլ չեն առնում առազմատես, ստեղև սենց, գնացինք, ես ձախ կողքից ներեղություն, հիմա որ գնում եմ աջ կողքից, անթաց սենց տեսարաններ ավացում, են ձախից բարձրահարկը աշկի սենց զարժիգալկա շենքն է, հրապարակի, կողքինն էլ երևի Անիի մոտի շենքն է, բայց սենց մոտիկ են իրար, գնացինք, ստեղ էլ խորուրդ են տալի, այո ասել, խորուրդ չէ, ես հրաման արդեն, ստեղ սենց շենքա, են ժամանակվա երբ որ շենքերը հավեսով էի սարկում, դիմացի մայտներ սենց տեսարանալ, են էլ ռեսպուբլիկական ստադիոնի պրաժեկտորը երևաց, ստեղ այս երկու շենքը, չեմ համ, կհիշեք Սովետի վաղթ, սա չեխական նախագիծ էր, լավ շենքեր էին համարվում, իսկ ես մեկը լրիվ նորակառուցված, ստեղ էլ սենց հուզիչ պատմություն է, բայց փագը, ցուրտա թե Խեցգետի մջկը, ես էլ վարձով ատրվում, այդ նոր շենքն է, դիմացի մայթը նույն ոճով շարնակվում է, ստեղ էլ սենց բաներ ագրած, հզոր հայրենիք կուսակցուն, ջավախ հայրենակցական միություն, տուրիստական կազմակերպություն, ես այդ նոր շենքն է, ընդեղից էլ տեսարան ալում էդ գնանք, այս էլ ռեսպուբլիկական ստադիոնն է, հիմա կարծեմ կոչվում է Վազգեն Սարգսյանի անվան, այս մեկը Յուժնի տրիբունան էր, չէ, դիմացը Զապտնին էր,
այն մեկն էր Սևեռնին։ Ամոթելա հիշել ինչքան անտոմս ստեղից անցնում էինք, բրով մանները տալիս էինք, խղթի մեջ պատատաց։ Են կողմից եկանք մենք, ես դիմացի մայտնա։ Ապսոս մշուշոտ օրա, լավ չի երևում, հեռուները, գնաց, ես էլ դիմացը, ես շենքը, պտի որ ձինամո լողավազանը, հելը մի քիչ գնանք, Երևա, ա, պարզեցի, ձինամոն էր, սենց տխուր տեսք ունի, հեսա գնանք մուտքի մոտ, ապսոս, լավ լողավազան էր, ստեղ ձերքի գնդակի մրցումներ էի գալի նայում։ Ստեղը սիրուն են արի, չէ։ Ես էլ դիմացի մայթը, նույննա, խադավիկ և այլն։ Հետաքրիր է եպա նարդոս դարնում Չարենցը։ Սրանք արդեն մի քիչ նոր սարքած են, գիտեք ոնց որ Պրոշյանի վրա դուրսը խորոված արեցին, հետո շենքեր սարքեցին, ռեստորաններ, ստեղ էլ մոտարապես նույն պատմությունն է, են կողմերից եկանք, բայց զինամոն ապսոս, տխրացրեց։ Գնացինք, չէ, ես ոնց որ անհույս է, մի հատ էլ ստադիոնը երևաց։ Տրիբունեքի իհարկե սխալ էի ասել, մեր մոտինը Յուժնին է։ Այս Դինամոյի վիշկեն, հա։ Ա, հենա բասեինը, նայեք, սա քանդուք հարապարած, դա, սացել Զաբոր, հա, քանդուք հարապ, բայց ես բաները լինց սիրուն է Զաբորի վրայի։ Հանցոր լավ ծանոթի գերեզմանի մոտըլնում։ Ես մի տունը վաճարվում է, են մի տունն էլ նորա կարուցվել։ Ելի ստադիոնը։ Վերջի անգամ ստեղ որ եկա, Իսպանիայից ծլամարդ էին վերել, բայց շատ տխուր բան եղավ, իշր ծուլը վախավ, հետո հրացան բան վերեցին, սպանեցին ծուլին հրացանով, ջիպով բանով հետևից էին ընգել, մի խոսքով է ծլամարդից շատ բատ տպավորություններ մոտս մնաց։ Ես դիմացի մայտնա, ես ինչ ես, Նուբարաշ են, Մարշուտկայա, կանգարեր, դիմացի մայտնա, ստեղ էլ հատ ինչով առանձնատուն է երևում, հելա անցնեմ են մայտ, անցա, են կողմից եկանք, ես ստադիոնի կրիշնա, ստեղ սենց շենք ա, չգիտեմ ես ինչ շենք ա, ես էլ ես առանձնատունն ա, լավ տուն ա երևում, ես էլ վատ տուն չի չէ, լնայեք, են էլ առանձնատունն ա, ես տան հարմարությունները դժվար թե լավ ալնեն, բայց տեսքը վատը չի, ճաշակով ա, են էլ ստադիոնը ու տեսարանը ու մի քիչ էլ ժողովուրդ։ Գ
Gazprom Armenia PB, ու սլակը ցույցատալ է այդ առանձնատան վրա։ Ստեղից հիմա չի երևում։ Լավ, մի քիչ առաջանանք կպարզվի։ Չէ, այդ առանձնատունը չէր։ Ասին ավելի ներքև է այդ Gazprom-ը։ Այս կողքս էլ սենց տեղ է, արդիկ գործով են զբաղված, անվադողեր են և այլն։ Տեղ էլ սենց կառուցել են արդեն։ Ինձ էլ փողոցը։ Չէ, այդ առանձնատունը կորցրինք։ Այս մասերը արդեն նմանվում են Նարդոսին։ Ինձ թվում է ստադիոնի փողոցից հետո կդառնա Նարդոս։ Լավոր Չարենց է։ Այս է գրած է Չարենց։ Այս ենց ապրում էին այս վայտի նման, հետո գործ արին ու կամաց սենց բաները սկսեցին կառուցել։ Ես դիմացի մայտնա։ Եա դիմացի մայթը, ավելի լավ կանստեմ մեր մայթը։ Այ հեսա Gazprom-ը, շենքը։ Ես էլ վաճառվում է, ստեղել սենց է, ստեղել սենց։ Եկեք ես հատվածը սրանով վերջացնենք։ Ժամանակը սպարվեց։ Են կողմից եկանք մենք, են աստադիոնը մի թեթևեր է մնա։ Նարդոսը փաստորեն մնաց մի ուրիշ անգամ։